We will now listen to Mr. Kazakian from Armenia. Mr. Kazakian, you have the floor. Պարոն նախագահ, հարգելի գործընկերներ, ինչպես արդարացիորեն նշված է զեկույցում, տեղական իշխանությունը քաղաքացիներին ամենամոտ կանգնած օղակն է, և քաղաքապետերն ու քաղաքային խորհրդի ներկայացուցիչները ուղղակիորեն առնչվում են այսպիսի իրավիճակներին, ինչպիսիք են պատերազմները, համավարակները, երկրաշարժերը և այլ ճգնաժամեր։ Մեկ այլ ճգնաժամի հետ են պայքարում Լեռնային Ղարաբաղի բնակիչները։ Այդ ճգնաժամը առաջացել է Գորիս քաղաքը Ստեփանակերտին միացնող միակ ճանապարհի շրջափակում, որն առավել հայտնի է որպես Լաչինի միջանցքի շրջափակում։ Քաղաքական խնդիրների լուծման նպատակով Ադրբեջանը փակ է պահում այդ միակ ճանապարհը և հումանիտար ճգնաժամի առաջ կանգնեցնում շուրջ 120 000 հայ բնակչությանը։ Համաձայն Լեռնային Ղարաբաղի մարդու իրավունքների պաշտպանի զեկույցի, քաղաք Ստեփանակերտի գիշերօթիկ հաստատություններում, մանկական հիվանդանոցներում, մանկապարտեզներում և դպրոցներում հնարավոր չէ այլևս ապահովել երեխաների հատուկ սննդակարգը, շրջափակումից առաջացած մի շարք մթերքների բացակայության պատճառով։ Այս ճգնաժամի հետևանքների մեղման գործում մեծ դերակատարում ունեն Ստեփանակերտի քաղաքային իշխանությունները։ Արդեն երկար ժամանակ է, ինչ սնունդը բաժանվում է կտրոնների միջոցով, քաղաքում իրականացվում են էներգախնայողության տարբեր ծրագրեր։ Բազմաթիվ պետություններ, առաջատար միջազգային հասարակական կազմակերպություններ ուղղակիորեն հորդորում են Ադրբեջանին հետևել ստանձնած պարտականություններին և դադարեցնել Լաչինի շրջափակումը։ Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարը, ինչպես նաև Միացյալ Ազգերի կազմակերպությունը, իրավիճակի շուրջ հայտնել են իրենց մտահոգությունները։ ՄԱԿ-ի և Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների պաշտպանության հանձնակատարները կոչ են արել վերականգնել Լաչինի միջանցքով երկկողմ երթևեկությունը։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեաժողովը և Եվրոպական խորհրդարանը ևս դիմել են Ադրբեջանի վերականգնելու Լաչինի միջանցքով երթևեկությունը։ Դժբախտաբար իրավիճակը այլ է, և Ադրբեջանը նպատակադրված կերպով շարունակում է անտեսել միջազգային հանրությունից հնչող բոլոր այս կոչերը։